վետ ներդրված միջոցներ համարվել եւ ցենց էլ շատ։ Սկսենք դրանից։ Ես առհասարակ դրամաբանությունը չեմ հասկանում, ինձ կարող եք ասել, քանի որ ես պարոն Բադասյանի հարցազրույցը չեմ լսել, դժվարանում եմ ասել, ինչի մասին է։ Ես վարչապետը հայտարարել, որ Գորիս Կապանին լինելու են նաև հայկական մաքսակետեր, հայկական կողմից են մաքսակետեր։ Գորիս Կապան։ Այո, այդ ճանապարհին։ Հարցը հետևյալն է եղել, սկսել եք արդեն տեղադրել այդ մաքսակետերը, ասեց որոշակի գնման գործընթաց է սկսվել շինություններ ձեռք բերելու համար, եւ այս պահին որևէ մեքենա ադրբեջանի կողմից եկած չի մաքսացվել, չեն նայել, որովհետեւ չի եղել այդպեսին։ Չէ, կարող է լինել դա, բայց պրոցեսը ստեյցիան սկսված է վարչապետի հայտարարության համաձայն մաքսակետերը տեղադրվելու են։ Ես կարծում եմ դա կարում է հերթական ֆիկտիվ բնույթ, հա, եթե անգամ անկեղծ ասած չեմ էլ կարծում, որ այդ մաքսակետերը բացի այդպես բարացի խոսակցությունից այն ավելի դեպի առարկայական կողմ կթեքվի, բայց համոզված եմ, որ դա կրկնվեմ ֆիկտիվ բնույթ է կրելու եւ ինչու՞ չեն թեքվի բան Հակոբյան, ի՞նչ է պատճառը։ Դե պատրաստվածությունը ո՞րն է այդ մաքսակետ մենք ունենանք։ Այսինքն ադրբեջանական ո՞ր մեքենան է գալու մեր մոտ մաքսաձերծրի այդ դեպքում։ Ճանապարհով չեն անցնելու կարծում եք։ Ո՞ր ճանապարհի մասին է խոսքը։ Այդ ճանապարհը օգտագործեն տարածք այլ երկրներ տեղակայված։ Ժորժան, դուք հիմա ո՞րի մասին եք խոսում։ M2-ի մասին։ Գորիս Կապան ունի երկու ճանապարհ, Ժորժան։ M2-ը, որ այսօր վերահսկվում ադրբեջանցիների կողմից եւ փակ է այս պահին։ Եվ գիտեսրեք, որ ադրբեջանցիները այնտեղ գազա բենզինալսական են կառուցել։ Հիմա ո՞ր մաքսակետի մասին է խոսքը մեր կողմից, որ ադրբեջանի մեքենաները ներ գան իրաց ճանապարհ մտնեն, իրաց տարածքից այսինքն մտնեն մեր ճանապարհ ու դուրս գան դեպի Հայաստան, այդտեղ մաքսազերծվեն, այդ ո՞նց եք պատկերացնում։ Չնայած այս կառավարության հետ ես պետք է ինքս ինձ ուղեմ, որ ոչինչը չեմ բացառում, որ վաղը ադրբեջանական մեքենաները կգան մաքսազերծվեն եւ կգնան շարունակեն ձեր ասածպես դեպի Վրաստան։ Մոտավորապես ունեք պատկերացում այդ շինությունները, որ ձեռք են բերում, դրանք ի՞նչ գնել են։ Բացարձակ չունեմ։ Ի՞նչ գումաններ ենք մենք ծախսում։ Բացարձակ որևէ պատկերացում չունեմ այդ գործընթացի մասին։ Չէ, գործընթաց ինչ է, զուտ գնային առումով դրանք ի՞նչ շինություն։ Դե գիտեք ինչ։ Ի՞նչ գնող արժեք ունեն, գին ունեն, էլի։ Գիտեք ինչ կախված է, ինչ են նախաձեռնել, կարող է մի հատ կրպակա տիպ ինչ որ բան դնեն, որ արժանա, չգիտեմ, 150 000 դրամ, կարող է շինություն կազմել, որ արժանա 150 միլիոն դրամ։ Դե մի քիչ հարցին չեմ կարող պատասխանել, էլի։ Սա արդյունավետ ծախս։ Ես համարում եմ ոչ դա, որտեվ քանի որ այս ներկա կառավարությունը արդեն իսկ իրանց մտքում ընդունել է մեր ապագա միգուցե իրանց պատկերացումով երևակայության մեջ այդ սահմանները, միգուցե ինքը այդ դրամատիզացիան մեջ փորձում է այդտեղ այդ մաքսակետեր շարի, որ ասի է, տեսեք, այստեղ մեր սահմանն է կամ վերջանում կամ բանը սկսում։ Պետք նախագահը ասում էր, որ մաքսային աշխատողները հիմա էլ իրականացնում են կոմպեկի նախագահ։ Հա, հիմա իր իրականացնում են իրենց աշխատանքը, ԱԾ մասնավորապես այնտեղ վերահսկողություն հայկական կողմից, որ կա, ասում էր իրենց այդ համատեղ են իրականացնում։ M2-ի մասին է խոսքը։ Այո։ Դե հիմա ես չգիտեմ, կարող է Պարսկաստանի մի մեքենա գնում այնտեղ, որտեղ ադրբեջանցիները այս ենթադրում են այնտեղ ցածր գնով են վարելիքը վաճառելու, այդ Պարսկաստանի Բեռնատար քշողը միգուցե եթե իրան մեր կողմը խոչընդոտ չի կանգնում, որտեվ չի արգելում ներմուծի ներմուտքը այդ ճանապարհ, կգնա այնտեղ վերալիցքավորվի, որովհետև մենք գիտենք, որ Պարսիկները իրանց մոտ բնական է էժան ավելի վարելիքը, եւ իրանք թաքստոցների մեջ պահում են վարելիք, որը բերում են հետո, իսկ մեր մաքսա աշխատմաքսեն աշխատում տեստում են, դա ստիպում է, որ իրանք թափել։ Այդ դեպքում Պարսիկները կարող են թեքվել այդ կողմ, որպեսզի էժան բարելիքով լիցքավորեն իրանց մեքենաները։ Այո։ Հա։ Իսկ դա ինչքանով կարող է գրավիչ լինել դեպի այդ ճանապարհ ձգել։ Պարսկաստանի վարորդների համար գրավիչը ինքը երկու պայմանով. Ա, այդ ճանապարհը լայն ավելի քանս H46-ը, այսօր ծանրաբեռնված չի, եւ ունեն Ադրբեջանի կողմից արդեն առաջարկվող էժան բարելիք։ Ու այդտեղ, իսկ եթե ինքը այնտեղ եւս մի հատ մաքսակետ անցնում, նույն Պարսիկը, ինքը այդ գումար այդ հավելյալ արժեքը գումարում այդ իր ընդհանուր ծախսի վրա, այսինքն իր բերի տերը, եւ վաճառում ու վրա Հայաստանի քաղաքացու։ Այսինքն մի հատ ադրբեջանական անցնի, մի հատ հայկական, ի վերջո մենք ենք տալի այդ իր մաքսազերծման գումարը Հայաստանի քաղաքացին է տալիս։ Չէ՞ որ այդ Պարսկաստանի քաղաքացին ինքը ավելացնում է այդ արժեքը իր գումարի վրա։ Իսկ բանով H46-ով, քանի որ տեսնում եք ինչպիսի խցանումները, ես նորից Հայաստանի Տաթևի մասին։ Այո։ Ինչպիսի դա հիմա դեռ ձուն չկա, բա որ ձուն եկավ։ Իսկ ինչ իրավիճակա, դուք եղել եք չէ՞ մի քանի օր առաջ։ Կոբանո,
պաստա մշտապես խցանումներ, մառախուղ, եւ եթե մեկ երկար այդ բեռնատարը փորձում այդ մտնի ելևեջի մեջ, բոլորանի մեջ, այնտեղ բլոկվում են բոլորը։ Ընդ որում տրաֆիկի հոսքը շատացել է, քանի որ բոլոր մարդատար եւ բեռնատար մեքենաները այնտեղով են ուղևորվում։ Ուխ, այնտեղ այդպեսի խնդիր է, այնտեղ 2-3 ժամում են անցնում այդ հատվածը։ Հնարավոր է ադրբեջանցիների հետ գալ այնպիսի համաձայնության, որ ապա շրջափակումը ճանապարհների մասով իրականություն դառնա։ Չհասկացա, ապա որ շրջափակում։ Ճանապարհների մասով։ Հա, որ M2-ից իրանք գնան, ես կարծում եմ այս կառավարության բարեկամականի մասին է խոսքը։ Ես կարծում եմ բարեկամական ստեղի մոտավորապես խոս չի կարող գնալ։ Կարծում եմ, որ երբ որ այս կառավարությունը փոխվի, հաջողվի իրանցից ազատվել, ու երբ որ Հայաստանի շահերը կներկայացնեն այն մարդիկ են ազնվորությունները, որոնք իրականում իրանց բոլոր շարժարիքները բխում է ազգային եւ պետական շահից, այդ դեպքում մենք ունենք հնարավորություն նաեւ ազատել այդ ճանապարհները, ոչ միայն այդ ճանապարհը, ճակատենը եւ այլն, ու բերել մեր կողմից բանակցությունները դաշտ, առողջ դաշտ, ոչ թե պաշտպան մշտապես զիջումների եւ պարտությունների ներքո։ Մենք ամեն ինչ կարծում ենք այդ ամզին կողքեր են, այնպես ձեզ տեսնում ենք հավանական թեկնածուներ, ովքեր կարող են իրենց անձնական այդպես թափով, հա, այսպես ասած, ազատել ճանապարհը եւ ստեղծված իրավիճակը ընդհանրապես։ Ինչ բավականին կան այսօր մարդիկ նմանատիպ, այսօր ոչ ներողություն եմ խնդրում, նույն Հայաստան դաշինքը, մենք ստոտ պատրաստ ենք այդ բոլոր պարտավորությունները վերցնենք մեր վրա, որ մենք պարտավորություն ասելու ես նկատի ունեմ պետական եւ ազգային շահը մենք բերենք առաջի պլան, ոչ թե անձնական եւ աթորներից կախված լինելը։